Ողջույն։ Ալիք Մեդիան Ստեփանակերտում է, մեր զրուցակիցն է Սերգեյ Շահվերդյանը, հասարակական գործիչ, հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունից։ Բարևձեզ, պարոն Շահվերդյան։ Բարևձեզ, շատ հաճելի էր։ Դուք ամենահին դաշնակցականներից եք Արցախում, ինչքան որ ես գիտեմ։ Այո, այո։ Ուզում եմ ձեզ հետևյալ հարցը տալ։ 44-օրյա պատերազմից հետո ձեր պատկերացումներում, մոտեցումներում, ընկալումներում այսպես հեղափոխական բան փոխվել է, թե դուք շարունակում եք մտածել այնպես, ինչպես մտածում եք պատերազմից առաջ, այսինքն մենք պետք է փորձենք պահել բոլոր հողերը, որոնք մեր վերահսկողության տակ են, եւ չգնանք փողզիջումների Ադրբեջանի հետ, թե այնուամենայնիվ դուք մտածում եք, որ կարելի էր ավելի խիզախ ձևով գնալ եւ խոսել փողզիջումների մասին, ինչ կարող եք ասել։ Այս ճիշտ ասած շատ չեմ կարծում, որ մեր դիրքորոշումներից ինչ-որ բան կախված էր պատերազմ չսկսելու կամ սկսելու առումով։ Պատերազմը սկսվեց, որովհետև համընկում տեղի ունեցավ զանազան տերությունների շահերի ու համընկում տեղի ունեցավ ժամանակահատվածին։ Այլապես պատերազմը չէր կարող լինել ոչ դրանից շուտ, ոչ դրանից ուշ։ Ինքը եղավ այն ժամանակ, երբ որ ամենանպաստավոր պայմանները ստեղծվեցին պատերազմի համար։ Ինչ վերաբերում է զիջումների, փողզիջումների, ապա մենք շատ լավ գիտենք, որ Ադրբեջանը որևէ զիջում մեզանից չէր ակնկալում։ Ադրբեջանը մեզանից ակնկալում է հանձնել իրեն ամբողջությամբ ու փորձեց պատերազմի միջոցով հասնել նրան, ինչ ինքը նպատակահարմար է գտել։ Ձեր կարծիքով որոնք էին այդ հանգամանքները բարենպաստ իհարկե Ադրբեջանի համար, պատերազմի համար, որոնք սկսեցին, որոնք էին հիմնականում, որոնք անխուսափելի դարձրեցին ուժերի հավասարակշռությունն ու հետագա ստատուս քվոն։ Միջազգային աշխարհաքաղաքական որոշակի տեղաշարժեր տեղի ունեցան այդ ժամանակաշրջանում, նոր կարևոր Ադրբեջանի համար ըստ երևույթի պայմանավորվածություններ տեղի ունեցան թե Ռուսաստանի հետ, թե Թուրքիայի հետ, ու դրա նաև իհարկե Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունը, այս ամենը գումարվեցին ու ստեղծեցին այդ նպաստավոր պայմանները պատերազմի սկսման համար։ Դրա մեջ մեղքի մեր բաժինը որն էր։ Ես որ ասում եմ, մեր նկատին եմ Հայաստանի իշխանություններ եւ Արցախի իշխանություններ։ Մենք ինչ պետք է անեինք, որ չարեցինք, կամ ինչը սխալ արեցինք։ Ես կարծում եմ, մենք առաջին հերթին մեր մասին պետք է խոսենք, իհարկե, ու մեր մեղքը, հիմնական մեր խնդիրը այն էր, որ մենք սկսեցինք ամբողջությամբ ապրել խաղաղ ժամանակաշրջանի կյանքով։ Մենք թույլ տվեցինք, որ հոգեբարոյական անկում տեղի ունենա երկրում, հասարակության մեջ, արժեհամակարգի փոփոխություն, որը բերեց այն հետևանքների, որ պատերազմում մեր ամբողջ ներուժը, որ կարող էր լինել, եթե մենք վերջին 30 տարվա ընթացքում արժեհամակարգի ձևավորման եւ բանակի նոր կոնցեպտուալ մոտեցումներով վերակառուցելու գործեր անեինք։ Դուք չեք տարանջատում Հայաստանի գործող իշխանություններին իրարից, դուք պատասխանատվության բեռը տարածում եք Տեր Պետրոսյան, Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, ճիշտ եմ հասկանում։ Արժեհամակարգի փոփոխությունը եւ այստեղ եւ Հայաստանում տեղի ունեցավ Արցախյան առաջին պատերազմի հենց ավարտից սկսած, երբ որ բավականին մեծ արատավոր երևույթներ սկսեցին զարգանալ այստեղ ու Հայաստանում եւս, որոշակի ժամանակահատվածում իհարկե այդ արատավոր երևույթները մեղմվեցին եւ այլը, բայց ես վստահ եմ, որ թե այստեղի, թե
Հայաստանի իշխանությունները պետք է շատ ավելի ջանք թափեին ձևավորելու համար քաղաքացի, որը պատրաստ է պաշտպանելու իր երկիրը, ավելի քան թե մենք տեսանք պատերազմի ընթացքում։ Հնարավոր էր խուսափել այս պատերազմից, թե հնարավոր չէր։ Ես կարծում եմ ոչ։ Ինչու՞։ Ադրբեջանը մեկա պիտի այդ պատերազմը աներ, սկսեր։ Բայց մենք կարող ենք չպարտվել այդ պատերազմում։ Ես կարծում եմ պատերազմի հետևանքները ամեն դեպքում կարող էին լինել շատ ավելի բարենպաստ մեզ համար, քան եղան։ Ով է դրա մեղքի պատասխանատուն, ով է դրա հիմնական պատասխանատուն, եթե նայում ենք մենք ընդդիմության եւ ընդհանրապես հանրության մեջ կա մեկ մեղավոր, այդ մեղավորը անունը Նիկոլ Փաշինյան է։ Բայց կարող ենք մեղքի եւ պատասխանատվության բաժինը տարածել նաեւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության վրա, թե դա արդար չի։ Ես կարծում եմ, նախ ընդգծեմ, որ ես ռազմական վերլուծաբան չեմ։ Ես պարզապես կողքից որպես քաղաքացիական անձ կարող եմ գնահատականները տալ այն երևույթներին, որը տեսել եմ պատերազմի ողջ ընթացքում գտնվելով Ստեփանակերտում։ Ստեփանակերտի վրա ընկած ռումբերի, առաջին ռումբերի հետ միասին պայթեց պետական կառավարման համակարգը։ Դա մի փուչիկ էր, որը ձևավորվեց նախորդ ընտրությունների հետևանքով որպես արդյունք պետական համակարգը չուներ գաղափարական հենք այստեղի, թե ամբողջ հայկական։ Ես խոսում եմ Արցախի մասին, Արցախի հայկական իրականությունների մասին, թող խոսեն նրանք, որոնք այդ իրականություններին ավելի տիրապետում են։ Ու անկազմակերպված լինելու հանգամանքը տարածվեց ամբողջ երկրի վրա, ներառյալ նաև ըստ երևույթի ռազմական ուժերի վրա։ Դա հիմնական խնդիրներից մեկն էր։ Մենք չունեցանք թիկունք, կամ գրեթե չունեցանք թիկունք պատերազմի օրոք, որովհետև այն ծառայությունները, որոնք պետք է կազմակերպեին արդյունավետ, ընտրական տարհանում հասարակության, այն խավերի, որոնք պետք է տարհանվեն ու ապահովել այն խավերի արգայությունը, ներկայությունը երկրում, որոնք պետք էին թիկունքի համար, այդ գործունեությունը մենք չտեսանք, ամեն ինչ տարերարնոյեն եղավ ու բավականին անարդյունավետ։ Ցավոք, դա հետևանք է նաև արժեհամակարգի, հասարակության արժեհամակարգի այն վիճակին, որը կար նախքան պատերազմը, ու պետք է ընդգծեմ, որ ցավոք սրտի պատերազմից հետո պետական իշխանությունը չկարողացավ կամ չցանկացավ ձևավորել այնպիսի հասարակություն, որտեղ գերիշխի սոցիալական արդարությունը, որին բոլորը սպասում էին, ու որտեղ գերիշխի օրենքը, ու մենք պատերազմի օրերին տեղի ունեցած պետական համակարգի էրոզիայի շարունակությունն ենք տեսնում այսօր նաև։ Պարոն Շավերդյան, բոլոր 44 օրերը դուք այստեղ էիք։ Անշուշտ։ Դուք որ օրը զգացիք, որ մենք պարտվում ենք, որ մենք պարտվել ենք, որ պարտությունը անխուսափելի է։ Թե միջև վերջ դուք էլ էիք հավատում, որ հաղթելու ենք։ Հոկտեմբերի կեսերն էին, երբ ես հյուրանոցի կողքին դրոշների տակ կանգնած էի ու մի քանի հատ մեքենաներ եկան, որոնք պատրաստ էին մարդկանց դուրս բերել Արցախից, իսկ մեր հյուրանոցի տարածքում այսպես իմպրովիզացված այսպես տարհանման կետ էր, մարդիկ այնտեղ հավաքվում էին, սպասում, որ մեքենաները գան, ու ես տեսա մի բան, որը երբեք չեմ պատկերացրել, որը չեմ տեսել ոչ քարորյա պատերազմի ժամանակ, ոչ
Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, երբ որ տղամարդիկ տեղ չէին տալիս կանանց, որ նստեն այդ մեքենան, երբ որ մեծահասակ կանայք, ջահել երեխատեր կանանց բրդում էին, որպեսզի իրենք առաջինը նստեն այդ մեքենաները։ Դա խուճապ էր։ Ռուսերեն բարկա, ես չգիտեմ հայերենի հոմանիշը ինչա, իսխոտ։ Ես այդտեղ հասկացա, որ մենք չենք կարող հաղթել, որովհետև այն, ինչ որ ես տեսել եմ իմ ամբողջ կյանքում, այդ ամբողջ պատկերացումները հասարակության մասին, ժողովրդի մասին միանգամից փլուզվեցին, հա։ Պարոն Շահավերդյան, արդյոք նախքան 2020-ի պատերազմը հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծում կար թե չկար։ Ես իհարկե նաև պետք է ճշտենք ներողություն եմ ուտում, թե լուծման բովանդակությունն է կարևոր, չէ՞, որտեղ ինչ ենք հասկանում լուծում ասելով։ Երբ որ դու ասում ես լուծում, պետք է նախ այդ լուծման բանը տեսնենք, էլի բովանդակությունը ո՞րն է։ Լուծման բովանդակությունը մեր համանդրության մեջ արտացոլված է 2006 թվականի։ Ոչ միայն։ Այսինքն պահում ենք ստատուս քվոյով այն, ինչ որ ունենք։ Դա արտացոլված էր։ Այլ հարց է, որ այդ լուծմանը հասնելու համար մեզ անհրաժեշտ էր հզորացնել մեր պետական համակարգը, հզորացնել բանակը, արդիականացնել բանակը, արդիականացնել պետական մտածողությունը ու հարմարեցնել, մենք գիտենք, որ պատերազմը պիտի լինի տա այսպես թե այնպես, հարմարեցնել մեր ապրելակերպը ապագա պատերազմին, այդ որ չարեցինք։ Մենք չստեղծեցինք մի երկիր, որտեղ մարդիկ կուզենան ապրել ու որը մարդիկ կուզենային պաշտպանել։ Սոցիալական բևեռացում ստեղծեցինք շատ մեծ, ստեղծեցինք, չկարողացանք ապահովել սոցիալական արդարություն, օրենքի գերակայություն, հատկապես այդ առատավոր երևույթները սկսեցին զարգանալ հենց պատերազմին նախորդող ժամանակաշրջանում։ Երբ որ դուք էլ եք այն մարդկանց շարքում, որ ասում էին Արցախի հարցը լուծված է, որտեղ երբ որ շատերին եմ ես հարցրել, ոնց եք պատկերացնում, շատերն ասում դա լուծված է էլի, դուք էլ եք այդպես մտածում։ Ես միշտ մտածում էի և հիմա էլ մտածում եմ, որ Արցախյան հարցի լուծումը հզոր պետության ձևավորման մեջ է, հզոր բանակի ձևավորման մեջ է։ Իհարկե կարող է շատ վիճելի բաներ եմ ասում, բայց այսպես թե այնպես մենք հնարավորություն ունեինք մեր ցանկալի ելքը ունենալ այս Արցախյան հարցի լուծման մեջ։ Իհարկե նաև մենք մեծ, մեր սերունդը մեծ սխալ թույլ տվեց, որ չլուծված հարցը թողնեց ապագա սերունդներին, ես ինչ նկատի ունեմ, մենք պատերազմը դադարեցրել ենք 94 թվականին անբնական սահմանի վրա։ Պիտի էլի առաջ գնայինք։ Այդ անբնական սահմանը հուշում էր, որ պատերազմ էլի լինելու է։ Ենթադրում ենք, որ 2020-ի սեպտեմբերի 27-ի առավոտյան մենք կանգնացենք Քուռ Արաքսյան միջագետքում, դա ի՞նչ էր փոխելու, արդյոք ռազմավարական խորք էր տալու, արդյոք դա հնարավորություն էր տալիս մեզ ավելի դիմադրել, մեզ ի՞նչ էր տալու, և արդյոք աշխարհը հանդուրժելու էր մեզ, թե ոչ։ Աշխարհը շատ ավելի վատ ու շատ ավելի բարդ բաների է հանդուրժել, երբ որ տեսել է, որ դրա համար կան օբյեկտիվ պայմաններ, մենք եթե ունենայինք, եթե կարողանայինք ձևավորել հզոր երկիր, կարող ամենայն հավանականությամբ մենք կարողանայինք նաև աշխարհի հետ այլ լեզվով խոսել, այլ մոտեցումներով խոսել, քան մենք խոսել ենք լինելով մանավանդ վերջին 3-4 տարիների ընթացքում ունենալով շատ ավելի թուլացած պետություն։ Իսկ գուցե մենք մեր ուժերը ճիշտ չենք գնահատում, մենք մեր չափը ճիշտ չենք ճանաչում, որպես անհատներ մենք
գիտենք մեր չափը, մենք գիտենք ինչի կարող ենք հասնել։ Հավանաբար պետություններն էլ պետք է այդ հարցը տան։ Մենք ունենք այդքան ռեսուրս, օրինակ, մենք կարող ենք պահել 42,000, 50,000 քառակուսի կիլոմետր։ Մենք կարող ենք դիմակայել թուրք-ադրբեջանական 90 միլիոնանոց աշխարհին։ Այս հարցերը պետք է դնենք սեղանի վրա, թե միայն պետք է ասենք, որ երազենք, այս ենք ուզում, այն ենք ուզում։ Ես միշտ մտածում եմ հետևյալը, եթե քաղաքական էլիտան ունի երազանք ապագայի նկատմամբ, ապա ինքը քայլեր է ձեռնարկում այդ երազանքը իրականացնելու ուղղությամբ։ Քանի որ մենք չունենք երազանք ցավոք սրտի, մենք միգուցե նաև այդ պատճառով այդ քայլերին չդիմեցինք, այդ երազանքը իրականացնելու քայլերին։ Մենք այդպես չի, որ մենք դատապարտված ենք ունենալ 3 միլիոնանոց պետություն։ Մենք կարող ենք 30 տարում ունենալ 30 միլիոնանոց պետություն, օրինակի համար 10 միլիոնանոց պետություն։ Մենք կարող ենք, եթե ճշգրիտ պրիորիտետները դնենք, կարող ենք ունենալ շատ ավելի հզոր տնտեսություն, շատ ավելի հզոր բանակ։ Սրանք խնդիրներ են, որը արժեհամակարգի հետ կապված, էլիտայի արժեհամակարգի հետ կապված խնդիրներ են։ Հիմա մենք տեսնում ենք Հայաստանում հայաստանյան քաղաքական էլիտայի մոտ բոլորովին ուրիշ արժեհամակարգ, եթե մենք քննադատում ենք, խոսում ենք 30 տարվա արժեհամակարգից, ապա ու ասում ենք, որ այդ արժեհամակարգում եղել են առատավոր երևույթներ, տարածքի համակարգը դիֆուզացվել է, փոշիացվել է, ապա վերջին 3 տարվա ընթացքում արժեհամակարգը լրիվությամբ փոխվել է քաղաքական էլիտային, ու այստեղ ես բավական մեծ ոտանգներ եմ տեսնում աշուշտ։ Դուք երբևիցե մասնակցել եք այնպիսի մի քննարկման, երբ որ Սերժ Սարգսյանը կամ նրա կողմնակիցները գան ապրիլյանից առաջ 16 թվականի դրանից հետո եւ փորձեն ձեզ, ինչ ասեմ, հորդորել, համոզել, որ գիտեք, պետք է գնալ ցավալի փողզիչումների, որովհետև Ադրբեջանը պատերազմ է սկսել։ Դուք մասնակցել եք նման քննարկում, լսել եք նման խոսակցություն։ Անշուշտ նման քննարկում տեղի ունեցել է, բայց ես չէի մասնակցել այդ քննարկմանը։ Ինչ կարող եք ասել, ինչ տեղեկություններ ունեք այդ մասին։ Ես չեմ ուզում մեկնաբանել մի իրավիճակներ, որոնց մասնակից չէի։ Գիտեմ, որ այդպիսի մի քանի հանդիպումներ տեղի են ունեցել, ու գիտեմ, որ այդ հանդիպումներում տարաբնույթ տեսակետներ էին հայտարարվել տարբեր մարդկանց կողմից, բայց ավելի ճիշտ կլինի այդ հարցի պատասխանը ակնկալող մասնակիցներից։ Պատմությունը եթե ներ չի սիրում, բայց այնուամենայնիվ, եթե այս պահին, այս ծանր վիճակում, որ հայտնվել է եւ Արցախը եւ Հայաստանը, մեր առաջ դնային 97 թվականի տարբերակը, մենք թողնում ենք Արցախի կարգավիճակը ապագային, պահում ենք նախկին լղիմի տարածքը 4.4, գումարած մոտ 2000 քառակուսի կիլոմետր նախկին Լաչինի տարածքը, եւ փորձում ենք հաշտության եզրեր գտնել Ադրբեջանի հետ։ Դուք ինչ կասեիք այդ տարբերակին։ Ախր մենք բոլորս գիտենք, որ Ադրբեջանը երբեք այդ որևէ մեր տարբերակները, ձեր առաջ ասած տարբերակները չի ընդունել։ Ինչ գիտեք։ Մենք աշխատել ենք այդ ուղությամբ։ Ես այս հարցը միշտ տալիս եմ ասելով, որ մենք աշխատել ենք խաղաղության վրա։ Գուցե ստացվեր։ Գուցե, ես չեմ կարող խոսել եթեներով, եթե ինչ կլիներ, բայց մենք բազմիցս հրապարակվել է Ադրբեջանի դիրքորոշումները, թե Մադրիդյան սկզբունքների վերաբերյալ, թե Կազանյան սկզբունքների վերաբերյալ, որ ինքը երբեք չի համաձայնություն տվել այդ ձեր ասած տարբերակներին։ Ես որ խոսել մեր ցանկությունների մասին այն դեպքում, երբ որ Ադրբեջանը ինքը միշտ ուզում էր ստանալ ամբողջությամբ ամեն ինչը, կարծում եմ իմաստ չունի։ Ինչը գրեթե հիմա ստացել է։ Այո, 3/4-ը ստացել է։ 3/4։ 3 ոչ թե ստացել, չասենք, որովհետև ստացել բառը օգտագործելով, իմ կարծիքով մենք վիրավորում ենք այն տղաներին, ովքեր իրենց կյանքը նվիրել են այս պատերազմին, որովհետև իրոք պատերազմ եղելով, պատերազմի արդյունքում է Ադրբեջանը հասել նման ստատուս քվոյի նման փոփոխության, ճիշտ է։ Թե դուք էլ եք մտածում, որ այնուամենայնիվ կար այստեղ դավադրություն, ինչ որ բան է տեղի ունեցել, եւ
մենք կարող ենք, օրինակ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը գրեթե հստակ ասում է, որ Շուշին հանձնվել է, ասում է, որ ասենք Հադրութից միջև Շուշի, ավելի շատ Տողից միջև այդ Ձորակից միջև Շուշի պատերազմ չի եղել։ Ես մի բան կարող եմ ասել հստակ, որ նրանք, որոնք ռազմաճակատում էին մեր տղաները, հերոսաբար բոլորը կռվել են։ Ես նաև քիչ առաջ ասացի, որ պետական կառավարման համակարգը գրեթե փլուզվել էր հենց առաջի օրը։ Ես կարող եմ ասել, որ ըստ երևույթի նաև կառավարման խնդիրներ են տեղ ունեցել բանակում։ Այդ խնդիրները կապված էին ըստ երևույթի նրա հետ, որ ամբողջ համատարական կազմը վերևից ներքև փոփոխությունների է ենթարկվել, եղել են նոր մարդիկ, որոնք փորձ ունեին եւ այլը, ու այս առումով խոսել կոնկրետ եղել է դավադրություն, թե եղել է թե այդքանն են կարողացել անել ղեկավարները բանակային, չեմ կարող։ Ես վստահ եմ, որ Հայաստանում իշխանափոխությունից հետո կկազմակերպվի արդյունավետ քննություն, արդյունավետ քննությունը կպարզի, ինչն էր պատճառը, որ կազմակերպվածության, կազմակերպված կառավարման պակաս կար դավադրությունը, թե պարզապես այդ մարդիկ այդքանն էին կարողանում անել։ Ամեն դեպքում ոչ մի կերպ չեմ ուզում արդարացնել այն իրավիճակը, որում հայտնվել է հայ զինվորը 44-օրյա պատերազմի ընթացքում, անկախ նրանից դա տեղ է ունեցել դավադրության հետևանքով, թե անկարողության հետևանքով, այս մարդիկ պետք է կրեն պատասխանատվություն առաջին հերթին զոհերի համար, երկրորդ հերթին հայրենիք կորցնելու համար։ Դուք ասում եք Հայաստանում, ինչու Հայաստանում, ինչու այդ հանձնաժողովը, այդ հետաքննությունը չանել այստեղ Արցախում։ Դուք, մենք բոլորս ասում ենք, ունենք երկրորդ հանրապետություն, որը ճիշտ է ճանաչված չէ, բայց ունի բոլոր ատրիբուտները պետականության, բացի չճանաչվածությունը, Արցախը, Արցախը հաճախ կարող ենք ասել նաև ավելի, ինչ ասեմ, ավելի չձախողված պետություն է, քան բազմաթիվ ճանաչված ձախողված պետություններ։ Հա, ինչու չենք այստեղ դա անում եւ ինչու ենք մեղքը Հայաստանի վրա դնում։ Զուտ պրակտիկ խնդիրը, բանակը կառավարվում էր, սա մեր բանակը, դա հայկական բանակի մի մասն է, անհնարին է իրականացնել արդյունավետ քննություն, երբ որ հրամաններ արձակողները քո իրավական դաշտից դուրս են։ Չեմ ասում նաև այն մասին, որ Արցախի եւ Հայաստանի իշխանությունները դա փաստացի նույն բանն են։ Մենք այսօր էլ շարունակում ենք մնալ Հայաստանի Հանրապետության ազդեցության գոտում, կապված հազարավոր թելերով։ Ես վստահ եմ, որ այդպես էլ պիտի լինի, այո, Արցախն ու Հայաստանը ձևով տարբեր են, բայց դա մի երկիր է, մի հասարակություն է, մի կառավարում է, դրա համար ասում եմ Հայաստանում իշխանության փոփոխությունից հետո, որովհետև այս իշխանությունը օբյեկտիվ պատճառներով ի վիճակի չի քննել իր իսկ թույլ տված բազմաթիվ ու բազմապիսի սխալներ, այդպես չի լինում սովորաբար։ 1988 թվականին հայ ժողովուրդը միացման կողմնակից էր, 91-ին անկախություն, բայց էլի մտքներիս մեջ իհարկե միացումներ, որովհետև բոլորս ենք հասկանում, որ այս տարածաշրջանում երկու հայկական պետության գոյությունը, չասեմ շռայլություն, բայց հավանաբար մենք չկարողանանք, որովհետև վերջնանպատակը հավանաբար միացումն է էլի, այսօր օգտագործվում է Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, այդ ձևակերպումն է օգտագործվում, կարող է Ադրբեջանի կազմից բացի Արցախը լինել այլ պետության կազմում։ Արցախյան շարժումը սկսվել է, շարունակվել է Հայաստանի հետ վերամիավորման գաղափարախոսությամբ։ Այդ գաղափարախոսությունը միշտ
մնացել է Արթուն, Արցախի Հանրապետության գոյության ամբողջ ժամանակաշրջանում։ Այսօր էլ մենք չենք կարող պատկերացնել մեր ապագան Հայաստանի Հանրապետության ամբողջական երկրից դուրս։ Այլ հարց է, որ մենք դարավոր պատմություն ունեցող ժողովուրդ ենք և երբեմն պատահում է, որ սեփական օջախում, սեփական հողի վրա ապրելու հնարավորություն ընձեռնելու համար երբեմն մենք մտել ենք այս կամ այն պետության կազմում ու փրկել մեր հայրենիքը հայերով բնակեցված։ Եթե այդպիսի պայմաններ ձևավորվեն այսօր որպես ժամանակավոր գործընթաց, կարող է պատկերացնենք ցանկացած տարբերակ։ Ավելի պարզեցնեմ, մենք ունեցանք Հայաստանի Հանրապետություն անկախ, հետո որպեսզի փրկվի հայ ժողովուրդը իր բնորանում, մտանք խորհրդային միության կազմ, ընդամենը 70 տարի մնացինք խորհրդային միության կազմում, այսինքն այլ պետության կազմում, երբ որ նպաստավոր պայմաններ ստեղծվեցին, մենք նորից դուրս եկանք ու անկախացանք։ Հիմա պատմության վերիվայրումները այնպիսին են, որ կարող է պատահի այնպիսի իրավիճակ, որ մենք այստեղ ապրելու հնարավորությունը տեսնենք որևէ այլ տարբերակով, քան մեր բոլորիս ցանկությունն ա գաղափարախոսությունը որպես ժամանակավոր միջանկյալ միջոց։ Դուք ակնկալում եք, որ ռուս խաղապահները այստեղ կմնան ավելի երկար, քան 5 տարին է։ Շատ բարդ հարց է անշուշտ։ Մենք չենք կարող կայսրության համար երաշխիք տալ, չէ՞։ Ինչ է մտածում Պուտինը։ Ռուս պետության փոխարեն մտածել ու հասկանալ ինչ են ուզում։ Իդեպ անմիջապես վերհիշեցի Արցախյան շարժման առաջին տարիներին, երբ որ մենք փորձում էինք Ռուսաստանին ցույց տալ իր շահը որն է, հա։ Մենք միչե հիմա էլ փորձում ենք այդ անել, ցույց տալ Ռուսաստանին իր շահը, որը շատ երևի անտրամաբանական երևույթ է, իրենք իրենց պետության շահերը շատ ավելի լավ գիտակցում են, քան թե մենք մեր պետության շահերը։ Ինդեպ, չգիտեմ, հույս ունենք, որ այս ստատուս կվոն այնքան ժամանակ դեր կպահպանվի, մինչև Հայաստանի Հանրապետությունը ոտքի կանգնի։ Ինչ պետք է անենք, որ ռուսները այստեղից չգնան, որովհետև դու կարող ես ռուսին սիրել կամ չսիրել, բայց փաստ է, որ ռուսական ներկայությունը այսօր թիվ 1 խոչընդոտն է, որպեսզի Ադրբեջանը այստեղ չի ընթարկի արցախայության էթնիկ զտման, մեղմ ասած։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումները Արցախի հանդեպ որևէ կապ ունեն Արցախի բնակչության, Արցախի կառավարության դիրքորոշումների կամ արվելի քայլերի կամ չարվածների հետ։ Ռուսաստանի Դաշնությունը իր շահերից բխելով կամ շարունակելու է մնալ այստեղ կամ դուրս է բերել զորք։ Մենք բոլորս հույս ունենք, որ կմնա, մինչև որ մենք Հայաստանը ոտքի կանգնի, Հայաստանը հզորանա ու կարողանա իր սեփական ուժերով պաշտպանել իր հայրենիքը։ Կա Արցախում հիասթափություն Հայաստանի նկատմամբ, թե չկա։ Որովհետև մեկ-մեկ տպավորություն եմ ստանում, որ բան կա, որ դե Հայաստանը ոնց որ մեզ չի պաշտպանում կամ չի կարողանում պաշտպանել, այսպիսի բան կա, օդում այսպիսի բան կա։ Նայք, բնականաբար այս իրավիճակում մարդիկ սկսում են մտածել, որ Հայաստանի Հանրապետությունը ձեռ է քաշել Արցախից։ Ես չի ուզում այդ բառապաշարն օգտագործել, դուք օգտագործեք այո։ Ասում են հանձնում է, ասում են Հայաստանը հանձնում է։ Մտածողություն կա, ինքը չի տարածվում իհարկե մեր մտածումներին ամբողջ հայ ժողովրդի հանդեպ։ Մտածողություն կա, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն գործող իշխանությունը Ղարաբաղից ձեռ է քաշել։ Ես կարծում եմ, դա այդ մտածողությունը ձևավորվել է Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան և ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաների
երկիմաստ հայտարարությունների հետևանքով։ Ու մեզ համար շատ կարևոր է հիմա, որ մենք զգանք, որ հայ ժողովուրդը չի ձեր քաշել մեզանից, շատ էլեմենտար բաների մեջ անդա դրսևորվում, այցելություններ պիտի լինեն այստեղ, մշակութային փոխանակումներ պիտի տեղի ունենան, մենք պիտի մեր փողոցներում տեսնենք անընդհատ լիքը հայեր, այնպես ինչպես դրսից եկած հայեր, այնպես ինչպես տեսնում էինք նախքան պատերազմը, դա շատ կարևոր է հայ ժողովրդի մասնատվածության սուտ սխալ տրամաբանությունը կոտրելու համար, ու ես միշտ իմ հարցազրույցներում բոլորին կոչ եմ անում, եկեք, եթե ուզում եք մի բան անել Արցախի համար, եկեք պարզապես Արցախ, այցելեցիք Արցախ, հետո։ Թիվ մեկ խնդիր այսօր Արցախի համար որն է։ Դե, բնականաբար Մասլովի բուրգից ելնելով, դա անվտանգությունն է, անվտանգությունը, որի պաշտպանությունը, ապահովումը շատ քիչ է մեր ձեռքում, ու այդ է ամենամեծ խնդիրը հասարակության համար, որ մենք գիտակցում ենք, որ մեր անվտանգության ապահովումը ուրիշի ձեռքում է, ուրիշն է ապահովում մեր անվտանգությունը, այնպիսի մի երևույթ, որը վերջին 30 տարիների ընթացքում չի եղել, մենք գիտեինք, որ մենք ապահովում ենք մեր անվտանգությունը մեր սեփական ուժերով, հիմա իրավիճակը փոխվել։ Ներքին առումով ամենամեծ խնդիրը իհարկե դա բարոյահոգեբանական մթնոլորտն է, որ լուրջ շտկման կարիք ունի, սոցիալական անարդարությունները, որոնք պատերազմից հետո շռայլորեն արատավորվել են Արցախում, բերում են ապագայի հանդեպ անվստահության։ Այս սա այն խնդիրն է, որը գործող իշխանությունը Արցախի չի կարող անգիտակցել ու իր բնույթով չի կարող փոփոխության ենթարկել։ Այսինքն դա ամենամեծ խնդիրն է մեր Արցախի ներքին ամենամեծ խնդիրը, սոցիալական անարդարություն։ Պետք է խոսել Բաքվի հետ, թե ոչ։ Բաքվի հետ միշտ էլ պետք էր խոսել, այլ է պետք խոսել։ Ինչ խնդիր կա թշնամու հետ խոսելու մեջ, ինչն է խնդիր տեսնում։ Կան ազդակներ, որ Բաքուն ուզում է խոսել Ստեփանակերտի հետ, թե խոսում է, ուզում է խոսել որպես միայն որպես ժողովուրդ, բայց ոչ տարածք, ոչ մի բան, պարզապես հայերեն, որ մեր երկրում ապրում են, այդպես կխոսեն։ Ես չեմ տեսնում նույնիսկ ազդակ, որ Բաքուն ուզում է խոսել մեզ հետ որպես ժողովուրդ։ Բաքուն պարզապես հայտարարել է, որ մենք իրենց քաղաքացիներն ենք, ուզում ենք ապրել այստեղ, պիտի ընդունենք Ադրբեջանի քաղաքակրթություն, չենք ընդունում, ուրեմն կարող ենք գնալ։ Վերջ, որևէ երկխոսության, որևէ քայլերի ընդառաջ Արցախի ժողովրդի Բաքուն չի իրականացրել մինչև այսօր, ընդհակառակը պատերազմից հետո գնալով շատ ավելի ագրեսիվ են դառնում Ադրբեջանի ղեկավարության հայտարարությունները։ Ես գոնե չեմ տեսնում որևէ ազդակ, որ Ադրբեջանի իշխանությունը ուզում է հաշվի նստել այստեղի ժողովրդի ցանկությունների հետ։ Երբեք նման ազդակ չեմ տեսել, եթե դուք տեսել եք, բերեք քննարկենք այդ ազդակները։ Պարոն Շահավերդյան, դուք երկար տարիներ զբաղվել եք Արցախում մշակույթի վերականգնման, ձեր ժամանակ է հայամ, ամենայն դեպս ես տեսել եմ, թե ինչպես են անուններ փակցվում դեպի Արաքսի ապ, դեպի այստեղ, դեպի այնտեղ, հիմա այդ ժառանգության մեծագույն մասը ըստեղության անցել է կամ մի մասը անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ, ինչ պետք է անել այս ուղղությամբ։ Մենք խնդիրը պետք է բաժանենք երկու մասի, առաջին մասը այն շարժական մշակութային ժառանգությունն է, որը մնացել է Ադրբեջանում, դա թանգարանային հավաքածուներն են, դա մասնավոր արվեստի, գեարվեստի հավաքածուներն են, որոնք մնացել են Ադրբեջանում ու որոնց շուրջը շատ ավելի քիչ է խոսում, քան թե անշարժ
մշակութային ժառանգության մասին, այսինքն ուժարձանների մասին։ Բնականաբար մեր բոլորիս ճանկերը պետք է ուղված լինեն կանխելու համար անշարժ մշակութային ժառանգությունը, ժառանգության հիմա ոչնչացման խնդիր ես չեմ տեսնում, բնականաբար ժամանակները փոխվել են, ոչնչացման խնդիր չի լինելու, բայց սեփականաշնորման խնդիր ա լինելու, խնդիր գոյություն ունի Ադրբեջանում, Ադրբեջանի կողմից սեփականաշնորում հայկական մշակութային ժառանգության, որի դրսևորումները մենք տեսնում ենք թե Ադրբեջանի ղեկավարության հայտարարության մեջ եւ թե բնականաբար հասարակական լայն զանգվածների մտայնության մեջ աղվանացումը մշակութային ժառանգության։ Երկրորդ խնդիրը դա մշակութային ժառանգության մի մասի ուղղափառացումն է, ինչ վերաբերում է հիմնականում Շուշիի եկեղեցիներին։ Այստեղ եւս մենք խնդիր ունենք համագործակցության թե ռուս ուղղափառ եկեղեցու հետ եւ թե միջազգային կազմակերպությունների հետ։ Այս խնդրի մի մասն է, ինչ վերաբերվում է մշակութային ժառանգությանը, որ դեր ունենք պահպանվել է մեր վերահսկողության տակ, ես պարզապես ասեմ, որ այն մտահոգությունները, որ ամեն ինչ կորցրել ենք եւ Արցախ այցելողը բան չունի տեսնելու, այլևս մի քիչ թյուր տպավորություն է, որովհետեւ մենք միշտ ունեինք մի քանի մակարդակների զբոսաշրջային այցելավայրեր։ Եթե առաջին մակարդակը դա Տիգրանակերտներ, Գանձասարներ, Տողի Մելիքական ապարանքներ ու այն այլ վայրերը, դա դիվանքը, որոնք մնացել են բռնազավթված տարածքներում, դրանք էին ամենահայտնիները։ Ու երկրորդ մակարդակի բաները մնում էին միշտ այդ հայտնիների ստվերի տակ։ Հիմա այդ երկրորդ մակարդակի զբոսաշրջավայրերը անցել են առաջին մակարդակ, ու մենք միշտ ունենք հասարակությանը համար պատրաստի վայրեր, որտեղ մենք կարող ենք այցելել, ու զբոսաշրջավայրերը բավականին լավ խնամված են այդ երկրորդ մակարդակին, որոնք դարձրել են առաջին։ Մենք այցելելով, կազմակերպելով այցելություններ այդ զբոսաշրջավայրերը, իհարկե հիշում ենք ու ջանքենք թափում նաև վերհիշելով նախորդ կորցրածը, այցելում ենք այս տեսակ զբոսաշրջավայրերը։ Շնորհակալություն եմ հայտնում այս հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, զրուցում էի Սերգեյ Շահվերդյանի հետ, հասարակական գործիչ, Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցությունից։ Այս հարցազրույցը տեղի ունեցավ Արցախի արտգործնախարարության գրադարանում։ Շարունակեք հետևել Ալիք Մեդիային։